Տուն Էքսպո Երևան 2025-ը արդեն 6-րդ անգամ մեկ հարկի տակ է միավորում խոշոր կառուցապատողներին, գործընկերներին և այցելուներին՝ անշարժ գույքի ոլորտում իր աննախադեպ առաջարկներով։ Այստեղ ներկայացված են այս օրերին 120-ից ավել տաղավարներ, 150-ից ավել նախագծեր, 30 հազարից ավել բնակարան, թե Երևանում, թե մարզերում, թե արտերկրում, և նաև խոսենք եկամտային հարկի հետվերադարձի օրենքի մասին, որը շարունակում է գործել շատ նախագծերի համար դեռևս, ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում։ Այցելուներն ունեն հնարավորություն ծանոթանալու 100-ից ավելի ընկերությունների պայմաններին։ Պատասխանատվությունը մեծ է նրանց առաջ՝ լինել աջակից նրանց ցանկություններին, նշեց ML Mining ընկերության գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վարդան Մարությանը։ Լինելով շուկայում առաջատար շինարարական, կառուցապատող ընկերություն, որոշակիորեն նաև այդպիսի տիտղոսներ կրելու պատասխանատվության բեռ կա մեզ վրա, և անկախ այն տնտեսական շահերը, այն հետաքրքրվածությունը վաճառքի, որ տեսնում եք ինչ է կատարվում, թե մեր տաղավարում, թե մեր գործընկերների տաղավարում, այստեղ հստակ նաև պատասխանատվություն կա որպես ոլորտի առաջատար լինելու այդ կարգավիճակում։ Red Invest Group ընկերության համահիմնադիր տնօրեն Արսեն Ավետիսյանի խոսքով, սա բացառիկ նախաձեռնություն է։ Մենք տեսել ենք էքսպոներ, որտեղ ուղղակի ցուցադրություն է։ Մենք տեսել ենք էքսպոներ, որտեղ ուղղակի մի քանի մասնակցով ինչ որ B2B ֆորմատի քննարկումներ են արել, բայց Տուն Էքսպոն դրանց համախմբումն է։ Կառուցապատողների հայկական ասոցիացիայի ՀԿ նախագահ Գուրգեն Գրիգորյանը վստահ է՝ աջակից լինելով այս նախաձեռնությանը՝ ընդարձակվում է հայաստանյան շուկայի սահմանները։ Ամեն բան արվում է առաջատար լինելու համար։ Այս տարի ևս պաշտոնական գործընկերոջ կարգավիճակով մեր աջակցություն ենք ցուցաբերում միջոցառման կայացմանը և շարունակական զարգացմանը։ Մենք որպես ասոցիացիա ողջունում ենք նմանատիպ միջոցառումները։ Ինչու՞, որովհետև նմանատիպ միջոցառումները հնարավորություն են տալիս բարելավելու երկրի ներդրումային միջավայրը, նոր ներդրումներ ներգրավելու և քաղաքաշինական նոր ծրագրերի զարկ տալու հարցում։ Տուն Էքսպո Երևան 2025-ը պատրաստ է լինել հասարակության աջակիցը, օգնել հասնել նպատակներին, առաջարկելով լավագույն պայմանները՝ գործել հանուն բարեկեցության։ Լուիզա Սարգսյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։